երազիս մեջ դուրս զարկին։ Ով է ասի ներսից ես։ Դրսից ինչ-որ պարավ միկին ասաց, մատաղ լինեմ կեզ, մի կտոր հաց որ մացիր, աղկատ գինեմ որ պանդեր։ Ու ես իսկույն դուրս բացի, հրաշկ, մերաց մայրիկ սեր, սարսապեցի, բայց գիրկն ընկա, մայրս ասաց, ես եմ ես, կեզ փորձելու համար եկա, հոչի փոխել կյանքը կեզ, որ ածկանի տեսքով եկա, որ աշխարն էլ իմանա, տեղն է խիղճդ, խիղճդ որդիս, թե մերել է ինձ է։ Լսեցի մի անուշ ձայն իմ ծերացած մոր մոտեր, փայլեց նա շուն ուրախության, բայց ափսոսով երազեր, փայլեց նա շուն ուրախության, բայց ափսոսով քուն մատիր բալա աչքդ թող գանախ շում աշկեր վրա, թող գանախ շում աշկեր ուտ վրա, երազեր, մորսան, ես զգաց, ախ այդ ինչու։